Ողջունում եմ ներկաներին, ուրախ եմ և շնորհակալ եմ, որ ժամանակ գտել եք և ներկա եք գտնվել։ Այսօր մենք որոշել ենք մեր խոսքը զուգահեռաբար նաև անգլերեն հնչեցնել, քանի որ Տալիջում կան մարդիկ, որոնք խնդրել են նաև անգլերեն լսել, բայց միաժամանակ մենք հասկացել ենք, որ քանի որ ցույց նաև YouTube-ով ցույց տալու հնարավորություն ունենք, վստահաբար այս զուգահեռաբար անգլերեն խոսքը կօգտագործվի մեծ լսարանի համար։ Շահենն է Աղաբաբյան, Շահենը մենք մարտական ընկերներ ենք Արցախյան առաջի պատերազմից, Շահենը այստեղ է բնակվում, մոտիկ Ամերիկայում 3 ժամ հեռու է, մոտիկ է, չէ, մոտիկ Սան Ֆրանցիսկոյում, աշխարհը փոքր է, նորից կդանք իրար, Շահենին պիտի չարչարենք, որ զուգահեռաբար նաև անգլերեն թարգմանենք, նաև պիտի խնդրեի, որ դուք էլ համբերատար լինեք, բայց կարծում եմ կարևոր է, որովհետև մեծ լսարան կա Միացյալ Նահանգներում, մանավանդ երիտասարդներ, որոնք հայերեն ցավոք չեն հասկանում, դրանց համար նաև արժի չարչարվել։ Մենք այսպես պիտի փոխանցենք իրար, բարգավաճ։ Կարող ես երկու միտքը ասել, այո։
So we decided to, my name is Shaheen Aghababian, I'm Jiro's a good friend. We served together during the First War, and he asked me to translate. By all means, I'm not a translator, so if I make mistakes, please bear with me. We'll try to do this in 2 languages. We're also going to utilize YouTube for some of our YouTube audience, so we'll make sure everybody understands what Jiro going to talk about. Ես այստեղ եկել եմ գլխավորապես փոխանցելու Հայաստանում արգա ծանր վիճակի, կասեի, օրասականությունը փոխանցելու ցես. I'm here to tell you about what is going on in Armenia as we speak, the condition of the heavy condition of our government and the people who what's going on. He's going to talk and explain our current situation in Armenia. 44 օրյա պատերազմից հետո ընդհանուր Լավրովյան պլանի մեջ մտնում էր նաև Սյունիքը ճեղքել, այսինքն հայտնի միջանցքի մասին, որ լսել ենք բոլորս, սակայն ինչ-ինչ հանգամանքներով եւ մասնավորապես վերջին արդեն 1 տարուց ավել է Ուկրաինայի պատերազմը սկսելու պատճառով այդ ծրագիրը խափանվել է. Part of a 44-day war was the Syunik Hall, and due to the war in Ukraine, that sort of halted itself. So that's what he's going to talk a little bit about, what is happening within that whole strategy. 44 օրյա պայմանավորված ռուս-թուրքական, ադրբեջանական պայմանավորված պատերազմը ռուսական կողմի համար ի սկզբանե երկուստեք ունեցել են մի ծրագիր, ուրեմն տեղի պիտի ունենար Հայաստանի կամ գուբերնիայի վերածվելու Ռուսաստանի, եթե Ռուսական կողմը ստիպված պիտի լիներ ռեգիոնից դուրս գալու, ապա դեղը պիտի զիջեր Թուրքիային, Հայաստանը դարձնելով վիլայետի. The plan was that Russia eventually, working with Azeris, convert Armenia to part of Azerbaijan and become a state of Azerbaijan. Եվ ինչպես նկատեցինք, Ուկրաինայի պատերազմի պատճառով այստեղ կարելի է նաև հարկանքով մոտենալ Ուկրաինայի մարտնչող ժողովրդի պայքարի շնորհիվ խափանվեց այդ ծրագիրը եւ այսուհետ սպասվում է ռուսական կայսրության համագարքի փլուզումը. Due to the war in Ukraine, as he mentioned before, and braveness of Ukrainian people and the war and the way it is right now, that program is not going forward. So Russian is failing big time. That's what he's trying to tell you guys. Ուրեմն այս ընթացքին բնականաբար դեղյակ լինելով Փաշինյան Նիկոլը նա ուներ որոշում, եթե ռուսական կողմը ստիպված ռեգիոնից դուրս պիտի գա, ապա նա թեքվելու է դեպի Թուրքիա, այսինքն նա կողմ է ոչ թե ռուսական ազդեցության փոխարեն արևմտյան ազդեցության գործոնը լինի մեր տարածաշրջանում, այլ Թուրքիայի գործոնի, որովհետև նա հասկանում է, որ եթե արևմուտքը փոխարինի Ռուսաստանին մեր ռեգիոնում, նրա համար վերընտրվելը կլինի անհնար, իսկ թուրքական ազդեցության ներքո Էրդողանյան Թուրքիայի ներքո Էրդողանի ազդեցության ներքո նրա համար շատ ավելի հեշտ է մնալ իշխանությանը թեկուզ վիլայետի կարգավիճակով. So as Russian were pulling out, going to put, an original plan, and Turkey and Azeris were going to take over. Pashinyan's plan was that he's going to get closer to Turkey,
because for him to stay in power, it makes sense for him to establish the relationship with Turkey and not with West, because if relationship and as Russians are moving out and Western countries are coming in Armenia, that would be much harder for him to get re-elected. Ինչպես քիչ առաջ նկատեցինք, Ուկրաինայի պատերազմի պատճառով ռուսական համագարկը փլուզվելու է եւ բոլորս նաեւ նկատեցինք ամիսներ առաջ Թուրքիայում դեղի ունեցած հզոր երկրաշարժը, որը նաեւ ազդեց ռազմաքաղաքական գործընթացների վրա եւ այս պատճառով այժմ եւ Հայաստանը գուբերնիայի վերածելու կամ թուրքական վելայեթի վերածելու ծրագրերը երկուսն էլ արդեն նրանց պլանները կարծես կիսատ մնացին։ Կիսատ են մնալու։ Due to the war, as we talked about earlier, and the Russians failing with his original plan of taking over Ukraine, and now all the internal issues happening in Russia itself, they're losing the momentum in that region. So the programs for them to pull out, to even to Armenia become state of Russia, or via, like they call us, like a state of Turkey, those are not moving forward, and they're not going to be successful. Այժմ բոլորս նաև վստահաբար հետևում ենք Արցախի վիճակը ինչպիսին է, շրջապագումը արդեն 4 ամսից ավել է եւ օրորի ավելի խստացվում է, Արցախը Հայաստանից փաստացի կտրված է եւ ադրբեջանական կողմը արիթը օգտագործելով, որ Ռուսաստանը թուլանում է եւ դակավին արևմուտքը region չի հասել, նա փորձում է քայլեր առաքացնի, որ օր առաջ Արցախը հայատապի։ So as you guys are aware of what's going on in Artsakh, for almost 4 months, they are surrounded by Azeri forces, and as Russia is getting weaker and weaker in that region, Azerbaijan is utilizing the time to even gain more property, or I should say more land, and that's what their plan is. Այս ցաներ վիճակից դուրս գալու համար մենք հասկանում ենք, որ դա հնարավոր չէ առանց Նիկոլ Փաշինյանի հերացման եւ ամենակարևորը առանց Երևանում ձևավորելու ազգային քաղաքական գլուխ մենք այս առաջիկա ժամանակների պատերազմական նաեւ ռեգիոնում ոչ միայն մեր մոտ նաեւ բոլորս նկատում ենք, որ նոր աշխարհակարգ է ձևավորվում, այդ պատերազմների փուլ է մտել աշխարհը, մենք եթե շուտապույտ ձևով Երևանում ազգային քաղաքական գլուխ չձևավորենք, ապա այս մղձավանջը շարունակվելու է։ He believes that under current government, under Pashinyan, and all the wrongdoing it has done, the country came to the point which they're not ready for what is coming, and what is coming is going to be a region, a war, another war, and he feels strongly that we're not ready for it, and under this administration. So all the forces, including foreign forces, need to come together and work for some common goal in regards to starting a new government. Ներկա այս բադուհասից ցերպազատվելու ժամկետը մենք պատկերացնում ենք ոչ ուշ եւ կապում ենք ուղագի ուկրաինական ճակատում տեղի ունեցած զարգացումներից եւ վստահ ենք, որ ուկրաինական ճակատում ռուսական կողմը չախճախվելու է։ We are monitoring the war from where we are, and we're seeing that eventually Ukrainian forces will overcome Russian forces, and Russian forces and the entire plan is going to be demolished.
Խոսքը վերաբերում է, ասենք մենք հետևում ենք եւ ինչպես ասեցի համոզված ենք, որ այդ պատճառով մեր մոտ Երևանում հնարավորություն է լինելու այդ փոփոխությանը So due to those events, we feel strongly that we're going to use the momentum and it's going to be a change in government. Ռուսական բանակի ադամները շուտով փշրվելու են ռազմաճակատում եւ դա այդ պատճառով Մոսկվայում քաղաքական լուրջ ճգնաժամ է առաջանալու եւ այդ դրա հետևանքով հարավային Կովկասով Ռուսաստանը այլևս չի կարողանալու զբաղվել ինչպես այժմ եւ ավելին կարճ ժամանակ հետո նրանք բարդատրապար հեռանալու են հարավային Կովկասից Due to failure in the war, eventually we will experience the changes in Russian government in Moscow. And after that, you will see the Russian forces start leaving Caucasia. And that's going to be the momentum for us to utilize for changing the government. Մենք պատմությունից գիտենք, որ ամեն անգամ որ Ռուսաստանը հեռացել է մեր ռեգիոնից, մեր համար պետություն ստեղծելու հնարավորություն է ստեղծվել. The history shows that each time Russia moved away from our region, it was an opportunity for us to have our own countries and our own freedoms. Միաժամանակ համոզված ենք, որ այս անգամվա հեռացումը ռուսական գայսրության մեր դարաձաշրջանից լինելու է ընդմիշտ. We are convinced that this time, if they leave, when they leave, it's going to be for good. Եվ վերջի ամիսներին, երբ մենք հաճախ խոսում ենք X պահից կամ պատմական պահից կամ այն բաղը, որ պետք չէ բաց թողենք, խոսքը ըստ էության վերաբերում է հենց քիչ առաջ իմ ասած սպասելիք օրերին. So everything we're talking about is we're hoping that those days will come soon for us, for the plan we have to start a new government and move forward with our plans. Մենք նաև ուզում ենք timing-ը ճիշտ որսալ, գլխավորապես նաև փոփոխությունները իրականացնելու հնարավորինս անցնցում. The strategy we have has specific timing, so we're working with that strategy, so we're careful about when the time comes, we're ready for it. Այնինչ այսօր մենք փորձում ենք անել դա միայն Հայաստանաբնակ ժողովուրդով անելը քիչ է, բոլորդ պետք է վստահ լինեք, որ դուք եւս ունեք թեկուզ որ ֆիզիկապես հեռու եք հայրենիքից, մենք վստահ ենք, որ ունեք անելիք. What are we talking about here is not just for people in Armenia, that involves diaspora, especially you in this region. We all have things to do, and we're counting on you. Շեշտում եմ, բոլորից շատ բան է կախված եւ հիմնականում ես այստեղ եմ փորձելու իմի բերելու մեր ժողովրդի այն շերտը, որը ուշով հետևում է հայրենիքի անցուդարձերին եւ սրտցավ է։ Մենք այս ներուժը շուտ գազմագերբելու խնդիր ունենք։ The reason I'm here and visiting the US and especially this region is to meet with people like you who have a close tie with Armenia, yet not organized to work on the plans which we were talking about. Միաժամանակ մենք խնդիր ենք դրել կորձակցելու բոլոր ազգային շրջանակների հետ այստեղ, որոնք քիչ չեն, դրանք լինեն ավանդական գազագերբությունները քաղաքական, թե նոր ստեղծված դարաբնույթ գազագերբությունները հայկական, մենք անխտիր բոլորին գուզեինք դիմել, որ օր առաջ ցևավորելու արևմտյան ափում, Ամերիկայի Միացյալ Նահանգների արևմտյան ափում մի համագարկող մարմին, որը պետք է օժանդակեր առաջիկա ժամանակների Երևանում սպասվող պայքարին. I am meeting with all organizations, political and non-political organizations, and trying to
express myself in regards to what we just said earlier, as far as people come together to work for common goal for upcoming events which I just talked about. Ապոպելով այս մասը իմ խոսքի, ցեզ ուզում եմ վստահեցնել, որ Հայաստանում բորտքում, ժողովրդային բորտքում լինելու է։ I can assure you, in Armenia, people will stand and will back us up. Մեր խնդիրն է այդ բորտկումը ճիշտ ուղու մեջ տնելու եւ չթողնելու այս անգամ օդար ուժեր օգտագործեն եւ հերթական անգամ մեր ժողովրդի ցասումը կամ հսկա դրական էներգիան նորից փորձեն փոշիացնել։ We are very careful about our strategy and implementation of our strategy for people who previously got in there and didn't help us, and not to give them any momentum to get in and destroy our plan. Ինչպես գիտեք, 2018-ի փոփոխությունների խորքում կանգնած էր 16 թվականի հայտնի մեր դղաների անցնորած գործողությունը, որոնք ապստամբության փորձի մասին է խոսքը, հայտնի ԲԲԶ գնդի ազատագրման մասին է խոսքը։ Talking about in 2016, when our forces, our young people stood up and fought the war in 2016. Right. So what happened in 2016, or I should say 2018, was continuation of what happened in 2016. So everything started in 2016, as you guys recall, the 4-day war, and then eventually grew into 2018 events. Եվ եթե 2018-ին հաջողվեց նրանց կողանալ, բարինփուն իմաստով կողանալ հայ ժողովրդի ցերքից իսկական հեղափոխությունը, ես ցեզ վստահեցնում եմ, որ այս անգամ չենք թողնելու։ So if they were successful in 2018 to steal the government from people, this time we're not going to let them. Այստեղ խնդիրը այն չէ, որ մենք այս անգամ շատ ավելի ստապ ենք մտածում, կամ ավելի ուժեղ ենք դարձել, կամ ավելի համարձակ, այլ ինչպես նկատեցիք, ժամանակներն են մեզ օգնելու, հիմնականում գլխավորապես ռուսական համագարքի թուլացումն ու փլուզումն է լինելու, որ պատճառը գլխավոր, որ նրանք չկարողանան այս անգամ իսկական արմատական փոփոխությունները կողանան մեր ցերից։ It's not like we got better or stronger. However, the current situation with Russian government and their influence on the current government is going to eventually demolish, and they're not going to have their backing to what they did in 2018. Ես չեմ ուզում ավելի երկարել իմ նախապան խոսքը, պիտի ուզեի, որ շարունակենք մեր հանդիպումը ավելի ազատ քննարկման դարբերակով, հավանաբար հարցեր, գուտակված հարցեր կլինեն ցեր մոտ, փորձենք այդ լուսաբանական հարցերով շարունակել այս զրույցը, եթե դեմ չեք։ I want to conclude my message in regards to tonight's event, but I'd like to open the floor for some Q&A and give you guys an opportunity to express yourself and ask questions. I didn't hear anything about Iran. What is the sentiments about Iran? We keep hearing that they've drawn a red line. If the Azeris attack Sunni, they'll step in. What do you see about Iran? Անշուշտ շատ կարևոր է Իրանը մեր համար, Իրանի շուրջ անցուդարձերը։ Ես որ քիչ առաջ խոսում էի, որ Լավրովի պլանը նրանց չհաջողվեց կյանքի գոչել։ Of course, Iran is a key contributor in that region, and one of the reasons which I was talking earlier in regards to their plan didn't work. Այդտեղ մեծ թերակատարում ուներ անշուշտ արևմուտքը Միացյալ Նահանգների գլխավորությամբ, բայց նաև բագաս թերակատարում չունի Իրանի թիրքավորումը։
On top of Western backup in regards to the plans, also Iran has its own place. Այստեղ ինչ կանել Միացյալ Նահանգներ Իրան լարված վիճակը շարունակվում է, սակայն այս հարցում նրանց շահերը համընկնում են։ Even though the relationship between the United States and Iran is not the best, however, they have a common interest regarding Armenia. Ամիսներ առաջ Իրանը աննախադեպ քայլ ցերնարգեց, այսինքն զորավարժություններ բարբերաբար են արել մեր սահմանին, սակայն այս անգամ իր լայնածավալ զորավարժությունը տարբերվեց նախորդներից, նրանք բարին բուն իմաստով եւ թեպի Նախիջևան, Իրանի կողմից թեպի Նախիջևան եւ նախկին մեր ազատագրված տարածքներ թեպի Զանգելան արաքսը անցան։ For many years, Iran has done military exercises on our border, but for first time, about 3 months ago, during one of an exercise in all the fronts on the border of Azerbaijan and Nakhchivan, for first time, they crossed the Araks River. Հասկանալի էր պատկամը Ադրբեջանին ասելով որ չհամարձակվեք մեղրի վրա որևէ հարձակում։ The message was very clear to Azerbaijan that under no circumstances you dare attack Mehri. Քանի Իրանի մասին խոսում ենք, մենք նաև գիտենք, որ ոչ ուշ աբակային Միացյալ Նահանգները եւ Իրանը մեր ռեգիոնում դառնալու են գործընկերներ։ While we're talking about Iran, it's noticeable that in the near future, the United States and Iran will work together about Armenia in that region. Այսիմ ասած միտքը շատերի համար կարող է անհեթեթ թվալ, բայց մենք վստահ ենք, որ մոդենում են այդ օրերը եւ ինչքան շուտ լինի այդ մերձեցումը, վստահաբար այնքան լավ մեր համար։ What I'm saying, it may not make sense to you guys. However, as soon as those happen, it's going to be a much better situation for all of us. If I understand you correctly, events are moving in a direction that make it possible for your plan to be implemented. Is that correct? Yes, the answer is yes. What is your plan other than deposing Pashinyan? Once he's deposed, you have to do something. What is that something so we can understand what we might be looking forward to? Thank you. Անշուշտ մենք Փաշինյանի հերացումը ինքնանպատակ չէ որ ուզում ենք։ That's not the only thing we hear to have Pashinyan, to get rid of Pashinyan. Ավելին մենք երկար տարիներ ունենք պատրաստած ծրագիր այս մեր երկիրը այս ջահաջային վիճակից դուրս բերելու ես կասեի ինքնիշխան ազգային պետության ստեղծելու ծրագիրը մենք ունենք։ Our plan is not a new plan. Our plan continues to have a self-sufficient government. Նաև կարող եմ ասել, որ ի դարբերություն շատեր, որոնք կարծում են, որ մենք այս 30 տարիներին ունեցել ենք անկախ պետություն, մենք մեր գնահատականը հետևյալն է, դե յուրե այո ունենք անկախ Հայաստան, բայց ցավոք փաստացի մենք դա չունենք։ Մեր երկիրը զավթված է Ռուսաստանի կողմից մինչ այսօր։ We have a plan, and of course, the biggest plan is to stand against the Russian influence, the influence which has been happening for many years in Armenia, and get rid of that influence in many levels within Armenia. Yeah, I mean, he's also adding that we feel we have our freedom, but we're not really free. We are fully under Russian influence. I would appreciate some specific ideas about what you plan to do. Yes, այո, գալիս եմ դրան, գալիս եմ։ Մենք այդ պատճառով փոփոխությունները ուրեմն Փաշինյանի հերացումից հետո չենք պատկերացնում
դեղի ունենա միանգամից նոր ընտրություններ կազմակերպելով։ Our plan is not, after his departure, to right away conduct elections. Մենք ունենք ծրագիր անցումային փուլի, անցումային կառավարության, հագաճգնաժամային ծրագրով We're going to implement a triad basis for about a year and a half of temporary government until we're ready for election. Եվ առաջնահերթորեն այդ ծրագրում ուրեմն պիտի լինի հետևյալ քայլերը։ Առաջին քայլը պետք է մենք ցերկ բերենք իսկական դաշնակից։ It's going to be in different pools. In the beginning, we need to have our allies. Բարձ է որ այստեղ խոսքը վերաբերում է առաջնահերթորեն Միացյալ Նահանգներին եւ կարծես այստեղ եկել է մեզ օգնելու Միացյալ Նահանգներում մի օրենք, որը կոչվում է ուրեմն ոչ ՆԱՏՕ անդամ Միացյալ Նահանգների դաշնակից կարգավիճակ գոյություն ունի, որը շատ արագ թույլ է տալիս, որ երկու երկրները կարողանան դաշնակցել։ I'm talking about the United States, and outside of NATO, there is a new process that involves the United States working directly with our government. Ինչու ենք մենք կարևորում այս դաշնակցությունը, որովհետև մենք հասկանում ենք, որ վերջի 30 տարիների ընթացքում, մասնավորապես 44-օրյա պատերազմից հետո մեզ այնքան են հյուծել, այնքան են թուլացրել, որ մենք առանց իսկական դաշնակցի, քաղաքական հովանոցի օգնության ոտքի կանգնելու հնարավորություն չունենք։ It's very obvious after 44-day war, our situation is requiring us to have allies. Without the allies right now, it is impossible for us to implement our plan. Առաջնահերթորեն մենք պիտի գազմագերբենք մեր երկրի պաշտպանության գործը, պիտի գազմագերբենք, խոսքը վերաբերում է մեր պատկերացրած բանակի ստեղծումը, եւ մենք հասկանում ենք, որ այո, մենք ենք պաշտպանելու մեր երկիրը, օտարը չէ որ պաշտպանելու է, սակայն մեր դաշնակիցները կարող են պայմաններ ստեղծել, որ մենք կարողանանք դրան նախապատրաստվել։ Մենք նաեւ հասկանում ենք, որ մեր երկիր մենք ենք զարգացնելու։ Սակայն այդ կարևորագույն նախադրյալը ասեցի, որը նորից ուզում եմ հիշեցնել։ It's obvious our current status with our military and defense. Without foreign help, especially the United States, we're not going to become the power which we can defend ourselves. So of course, we are the people ourselves. We're the one going to defend it. However, we need their help and influence to bring our military to the level which we can do that. Խոսքը վերաբերում է այժմ մեր ֆիզիկական անվտանգության ապահովումը, մինչև մենք ոտքի կանգնենք, որը մեր կարծիքով շատ ժամանակ պետք չէ մեզ ոտքի կանգնելու համար։ Right now, we're going to depend on their being there to help us to defend ourselves until we're ready to do it on our own. Օր առաջ պետք է միջազգային խաղաղ զորքեր մուտք գործեն Արցախ եւ երաշխավորեն մեր ժողովրդի ֆիզիկական անվտանգությունը։ It's obvious that foreign allies forces need to be in Artsakh to defend our people until we're ready to defend ourselves. Նշեմ նաև մեր անցումային ծրագրից մի քանի կարևոր քայլ եւս, դա ուրեմն առաջնահերթորեն երկրեն ներս անցումային արդարադատության տրամաբանության ներքո դարբեր ոչ արդար, դարիներ շարունակ ոչ արդար ստեղծված վիճակից դուրս գալու ուղղությամբ քայլեր ցերնարգելն է։ We also have specific programs to pull us out of this 20-30 years of unhealthy situation for our people coming out of that environment. We have multiple programs which we're going to implement as well. Անշուշտ առաջնահերթորեն լուստրացիայի մասին է խոսքը, այստեղ արևելյան Եվրոպայի փորձը կա, դա խոսքը վերաբերում է եւ գործակալական լուստրացիայի եւ տնտեսական լուստրացիայի,
որը ասենք որը մեր երկրի զավթը առնվազն 200 տարի է զավթված է մեր երկիրը եւ ռուսական կորզակալական արմատները այնքան խորն են մեր երկրում այս առաջնահերթորեն պետք է ցերպազատվենք այդ կորզակալական ցանցից. As you guys know, for many years, for over 200 years, we have the Russian influence, and that has grown into our roots. Our first steps are to clean that up and start using more of a westernized process and procedures in multiple levels to start growing our company and, to growing our country to be self-sufficient. Անշուշտ զուգահեռաբար արտաքին քաղաքական ճակատում գլխավոր սխալը, որը 91 թվականին տեղի ունեցել է, սխալը պետք է ուղղել, խոսքը վերաբերում է այսօրվա Հայաստանը պետք է ինքն իրեն հրճակի առաջի հանրապետության, ավելի ճիշտ է միակ հանրապետության իրավահաջորդը. It's obvious that the first step is going to be that continue the first administration steps and started in 91 and continue those efforts. Եվ երբ մենք ուղենք այդ սխալը այսօր եթե Ադրբեջանի լեզուն երկար է Արցախյան հարցում եւ աշխարհով մեկ փորձում է հիմնավորել որ հայկական կողմն է զավթող կողմը, ապա երբ մենք որթեքրենք առաջի հանրապետության իրավահաջորդի քաղաքականությունը, ապա այդ դեպքում հենց Ադրբեջանն է դառնալու զավթող կողմը. It is obvious that Azerbaijan is utilizing us as a weird aggressor, not themselves. By doing and continuing in 91 and not continuing those mistakes in 91, we're going to prove to people, the world, that they're the aggressors, we're not the aggressors. Շարունակելով անցումային փուլի ծրագրից խոսալուց շատ կարևոր ենք համարում ընդրությունների մթնոլորտ պայմաններ ստեղծելու ուղղությամբ քայլեր ձեռնարկելը, որովհետև մենք գիտենք, որ 30 տարիների ընթացքում ըստ էության արդար ընդրություններ եւ մթնոլորտ երբեք չի եղել Հայաստանում. Election is another thing which we're working hard to make sure for many years, for the last 30 years, our country has not gone through a good process of election. So we're implementing a new plan that people can go and vote freely. Մինչև մեկ տարվա ավարտը, որը պետք է ավարտը լինի նոր ընտրություններ կազմակերպելը, մինչ այդ նաև շատ կարևոր ենք համարում նոր սահմանադրություն ունենալը, որտեղ պետք է նաև ազգային գաղափարախոսությունը զետեղված լինի, որբեսի ովքեր էլ որ լինեն իշխանության, երբեք չկարողանան շեղել մեր երկրի ընթացքը իր ազգային ընթացքից եւ զարգացման ընթացքից. It is important for us to have a policy that will stay, so it doesn't matter who's going to be on power. They cannot shift or push the government and our country to places which we are now. Անշուշտ կարող ենք երկար խոսել, սակայն կարևորագույն քայլերը կարծես հիշատակեցի եւ ամենակարևորը նորից վերադառնանք այդ պաշտպանական համագարքի ձևավորման մասին քայլերը, ինչպես հավանաբար շատերը լսել են, ազգ-բանակ կոնցեպցիայի մասին մենք երկար տարիներ է խոսում ենք եւ ունենք համոզում, որ լինելով փոքր երկիր, պիտի ազգովին ներգրաված լինենք բոլոր մագարտակներով պաշտպանական գործին, այդ ուղղությամբ շատ լուրջ քայլեր պետք է ցերնարգվի այդ մեկ-մեկուկես տարիների ընթացքում. Defense is one of our main, defending our country and have a policy within our defense. It's very important. So we are part of this 1 year half plan. It's really contributes to that to make sure in different levels we are ready to defend ourselves.
Եթե համարոտ ինչպիսին է արդյոք մեր պատկերացրած այդ կոնցեպտը, դա ասենք պաշտպանական մոդելներ եթե նայենք այսօր, դա ասենք Իսրայելի փորձը, մոդելը, Շվեյցարիայի մոդելը եւ նաեւ հայկական առանձնահատկությունները նկատի առնելով մենք ունենք հայեցակարգ մեր պատկերացրած ապագա բանակի, ապագա պաշտպանական համագարկի։ There's many models in regards to the defense and defending the country. Some of the models which we want to utilize is Israel's model, and also the Switzerland's model in regards to military. And combining those styles and adding our own, we're going to come up with a new way of how we're going to defend ourselves in the defense industry. I guess I read yesterday or the day before on Twitter that the weapons were shipped for Armenia through Iran, and the Russians stopped it. They told Iran, don't let them go to Armenia. Is that true, or that's just, have you heard that? Ես չեմ գարտացել, բայց բոլորովին զարմանալի չէ, որ որևէ պետություն այս դարիների ընթացքում ուզեցել է օգնել մեզ, Ռուսաստանը չի թողել, ես չեմ բացառում, որ դա ճիշտ է։ I haven't read that, but I won't be surprised. For many years, many countries try to help us, but Russia prevent that help. Իրատեսակետները թելավի ամբողջ ժողովրդին այլ բոլորով համակերպվեն մի գաղափարի շուրջ, չբաժանվեն ինչ-որ կուսակցությունների կամ ինչ-որ գաղափարների, այլ բոլորով հավաքվեն մի գաղափարի շուրջ, որ ազգը այսօր կարողանան ոտքի կանգնեցնել։ Ոչ թե մենք բաժանվենք ինչ-որ մի ծրագրի շուրջ, ինչ-որ մեկին անենք, որ մյուսը գա տեղը, որովհետև վերջին հաշվով գումարի տեղը փոխելուց գումարը չի փոխվել։ Այսօր մեզ պետք է, որ ամբողջ ազգը կայնի մի գաղափարի շուրջ, թեկուզ այսօրվա կառավարությանը, որ Նիկոլ Փաշինյանի աչից ձախից ով ինչ ասում է, թեկուզ ստիպեն իրան, որ ինքը մեր ուզածն է։ Որովհետև եթե բոլորը հավաքվեն մի գաղափարի շուրջ, Նիկոլ Փաշինյանին ես ինչքան հասկացա հայ ժողովուրդն է բերել ղեկավարության։ Իսկ ձեր ասածից դուրս է գալի, որ ինքը վախենում է, որտեղ Թուրքիան կարող է գաղանկեց անել իրան։ Չի ծեր բնդումը միտքը կարծես թե սխալ են հասկացել իրար, ես հակառակն եմ ասել, որ Փաշինյանը ավելի հակված է, որ ռուսական ազդեցությունից հետո թուրքական ազդեցություն լինի, որ ինքը կարողանա մնա իշխանության։ Դե իհարկե, դե իրան այսօր ստիպենք, ինքը կարող է չանի։ Okay, so I think the question was started that gentleman asked that doesn't that make sense for all the forces come together, even with Pashinyan? So taking him out of the power is not the answer. Maybe it's time for us to all of us to get together and work together on the common cause. And the answer, the first part of the answer was that I explained earlier that his policy is to stay close with Turkey, knowing that Russia eventually is going to pull out that region, and his work going to be with working closely to Turks. Մեր համար Նիկոլ Փաշինյանի հետ գործակցությունը միջև կարելի է բաժանել երկու մասի, մինչ 2020 թվական նոյեմբեր 9-ը եւ նոյեմբեր 9-ից հետո Նիկոլ Փաշինյան։ Our relationship with Pashinyan goes in two parts, before November 9th and then after November. Մինչ այդ մենք որպես քաղաքական ուժ ամեն ինչով փորձել ենք օգնել, որ չլինի այնինչ եղավ, սակայն նրանք ոչ միայն չլսեցին մեզ, նրանք համառորեն գործակցելով ռուս-թուրքական կողմի հետ վերջիվերջո գնացին դավաճանական քայլի։ We tried multiple times to approach and work together
However, it was very obvious that their agenda is to work with Turks, and that's something which didn't work out for us. Նոյեմբեր 9-ը մեր համար կարմիր քիծ է, ուրեմն այն ղեկավարը, որ հրամայել է Կարվաջար առանց գրագոցի հանցնել Թուրքին, այդ ամենը մեր համար կարմիր քիծ է։ Everything it starts up till November 9th. He's bringing example of Kalbajar and how a regional commander has given the territory to Turks without a single shot fired. Ես կուզեի որ մեզ ճիշտ հասկանաք, մենք անձնապես խնդիր չունենք որևէ մեկի հետ, պարզապես ասենք մենք որպես հայ ազգ, որպես հայ ժողովուրդ պետք է իրավիճակը ճիշտ գնահատենք եւ դեղի ունեցածը գնահատենք որպես թավաջանություն։ It is our responsibility as a people for us to evaluate his work. And when it comes, we have to say what he's done. Որտեղ եթե ճիշտ գնահատական չտանք, մենք չենք կարողանալու այս ջահիջից դուրս գալ։ Նորից եմ ասում, մենք անձնապես խնդիր չունենք, սակայն մենք հասկանում ենք նաև, որ մինչև այն ժամանակ, որ չեն պատժվելու մեր ժողովրդի նկատմամբ, մեր հայրենիքի նկատմամբ, խոսքը վերաբերում է բոլոր իշխանություններին, Տեր-Պետրոսյանից մինչև Նիկոլ Փաշինյան, ովքեր գործել են հանցագործություն, եթե չեն պատժվելու, մենք պետության չենք վերածվելու։ We have no problem with anyone. However, it is our responsibility not to forget all the administrations from the first one until now. If they done wrong, we have to speak up, and we should not continue and recognize them as a government. Այո, մենք գոհ ենք համախմբմանը, ինչպես նաև նկատեցիք իմ խոսքի սկզբում մենք փորձում ենք այդ համախմբումը համագործակցությունը իրականացնել եւ լավադես ենք, քանի որ այս անգամ գլխավոր խոչընդոտող կողմը ռուսական համագարկը զավթող կողմը թուլացած վիճակում է եւ այս պատճառով կարծում եմ որ հայ ժողովրդին առաջ մեծ հնարավորություն կա համախմբվելու. As I said earlier, the reason I'm here is that to bring all organizations and everybody together, so to work on a common cause, especially with the Russians' departure from that region, which is going to happen soon. That gives us an opportunity to work together and have our own government. Ուզում եմ եկել լրացնեի, որ չեք կարծում, որ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը կոմպլետ մեր ժողովրդի անմիասնականության արդյունքն է, որովհետև մինչև այդ մեր ժողովրդի էլի սենց ամեն մեկը իր կողմն է ձգում։ Այսօր հասավ նոյեմբերի 9-ը, նորից ամեն մեկը իրանն է, մյուսը դավաճան է, մյուսը, բայց մենք պիտի հասկանանք, որ մեր ազգում կարևոր է վստահությունը, անկեղծությունը ամեն մեկս մեր անձի առաջին հերթին։ Երբ որ մենք մեզ վստահենք, նորից կվստահենք դիմացինին ու կփորձենք ամեն մեկս մեր ներուժը դնել ընդհանուր մի գործի համար։ Gentlemen expressing that we all responsible up to November 9th and after November 9th, that every one of us are responsible in regards to our behaviors and our divisions in regards to Armenian people. The only way is for us to work together on a common cause and come together. So every one of us here are responsible for what we are and who we are right now in regards to the government. Այո, մեզ հաշվով դուք ճիշտ եք այն հարցում, որ այսինչ ստացանք հետևանքներ նախորդ 30 տարիների այդ դավաճանական ընթացքին. You're absolutely right. The outcome is to what happened in the last 30 years. Սակայն 18 թվականի ապրիլ 23-ից սկսյալ Նիկոլ Փաշինյանին հնարավորություն էր դրված մինչև 2020 սեպտեմբեր 27-ը կատարել այնպիսի քայլեր, որ մենք այս պատերազմը բարդված կողմ չլինենք. So in 2018, the chance was given to him to have a different approach and do some things differently
so we don't fall into what happened in 2020. Փոխանակ լսելու ազգային շրջանակների եւ ցերպազատվելու ռուսական ազդեցությունից նա հագարակ արեց, խորացրեց հարաբերությունները Ռուսաստանի հետ եւ ամբողջությամբ ենթարկվեց Մոսկվայի հրահանգներին։ Instead of listening to some nationalists in regards to how we should conduct business as a government, he continued approaching to Russians in regards to establishing a deeper relationship with Russians, and this is the outcome. Իմ հարցը վերաբերվում է ապագա Հայաստանի սահմանադրությանը. My question is about the constitution of future Armenia. Ինչպես գիտենք, երկրների մեծ մասը երբ որ հիմնադրվել են դեմոկրատական երկրների, նրանք ունեցել են սահմանադրիչ ժողով. We know that from history that many countries had constitutional convent to establish their constitution. Ինչ հիմքերի վրա է Հայաստանի սահմանադրիչ ժողովը հրավիրվելու, արդյոք հրավիրվելու են նաև ներկայացուցիչներ արտասահմանից, թե միայն Հայաստանի ժողովրդից. The question is about the electorate. Are they going to be elected only by the citizens of Republic of Armenia or also Armenians from diaspora? Դա հարցի մեր առաջին մասն է, first part of the question. And the second part, երկրորդ մասը վերաբերվում է արդյոք դուք ինչպես եք տեսնում ապագայում սփյուռքի հայերի մասնակցությունը Հայաստանի ներկայացական կյանքի? How do you see the diaspora Armenians' participation in the life of the Armenians? Thank you. Հավանաբար երկու հարցին էլ մեկ պատասխանով, բերբի փորձեմ պատասխանել, մենք առանց սփյուռքի ներուժի ներգրավմանը չենք պատկերացնում ինքնիշխան Հայաստանի ստեղծումը. We don't anticipate creating a new constitution without diaspora's involvement. Ոչ միայն նոր սահմանադրության process-ի մասնակցությանը, այլև Հայաստանի զարգացման կարևորագույն ոլորտներին վերաբերող հարցերում պիտի սփյուռքի ներկայությունը, այսինքն սփյուռքի ներկայությունը կարծում եմ բարդացիր է, որտեղ մասնակիտական որակը եւ փորձը դա մեր համար շատ մեծ նշանակություն ունի. I'm not just talking about the constitution, I'm talking about the advancement of our country. It requires involving diaspora with their specialties in regards to multiple levels, as most of you guys are. That's how he sees that diaspora's involvement to help for bringing our country one next step. Եվ հենց ժամանակավոր կառավարության կարևորագույն քայլերից մեկը նաև պիտի լինի այն, որ վերացնի այն բոլոր խոչընդոտները, որ ըստ էության այս վերջի 20-25 տարիներին դարբեր վարչակազմերի կողմից ստեղծել էին արհեստական խոչընդոտներ, որ սփյուռքը չկարողանա իր մասնակցությունը ունենալ Հայաստանի քաղաքական կյանքին. One of the things in last administrations have done, creating environment for diaspora does not have enough say in what is going on in our government in Armenia. One of the planning within that year and a half is to reevaluate and create an environment that diaspora is involved. Սակայն միջև վերադառնալով այս օրերի առաջնահերթությանը, մինչև այդ օրերը կան, ես նորից ուզում եմ հիշեցնել, որ այսօր սփյուռքը այն մտահոգ շերտը սփյուռքահայության, որոնք սրտացավորեն հետևում են հայրենիքում տեղի ունեցածին, դա պիտի իմի բերեն իրենց ուժերը եւ պետք է փորձեն օժանդակողի դերում լինեն առաջիկա սպասվող կարևոր գործընթացներում Հայաստանի մեջ. It is important for our diaspora under different organizations, especially people who have a close tie and they're following what's going on in Armenia, to come together to work as a common goal. And that's why he's here. He's here to talk to everybody, to make sure everybody understands that every one of us have things to do. Ուդարասկիները ոչ հայերը իրավունք պետք չի ունենան կալվածներ կդել Հայաստանի մեջ։ Այդ մեկը կփոփոխին որ թրվի սահմանադրության մեջ։ Gentleman expressed that it's not acceptable for foreigners to go and buy property in homeland. Անշուշտ այդ մասին մենք
երկար ժամանակ, այսինքն կարևորագույն հարցերից մեկն է, որի շուրջ քննարկումներ են տեղի ունեցել եւ մեր պատկերացրած ապակա Հայաստանի հայեցակարգում հստակ կա, որ այդ հողի պատկանելիության օրենքի մասին է խոսքը, հողի օրենքի մասին է խոսքը, որը եւս մենք կարող ենք նաեւ ուսումնասիրել տարբեր երկրների փորձերից, այստեղ մի անգամ էլ եթե Իսրայելը հիշենք շատ վատ չզգանք, այնտեղ էլ այդ հստակ օրենք կա հողի մասին, որը նույն մտավախությունից ելնելով նրանք կարողացել են եւ կարողանում են կանխարգելել վտանգը։ Մենք նույնպես երբ նաեւ մենք խոսում ենք ազգային պետություն ստեղծելուց, հենց դարերից մեկը թե ինչու ազգային, նաեւ այդ կարևորագույն բաղադրիչներից մեկը հենց հողի մասին օրենքն է, որ պետք է ունենանք։ The buying a land issue has always been part of our agenda. For many years we talked about it, we raised our concerns in regards to not having a solid solution for foreigners to come and buy land. Most definitely that's part of our plan, that we're going to evaluate the situation to follow example of what Israel is doing in regards to the land and who has a right to purchase a land in Israel. So we're going to come up with a model which fulfills your concern. Քանի այս թեմայից ենք խոսում, մենք երբ շեշտում ենք ազգային պետություն ասելով, նաև նկատի ունենք մեր դեմոգրաֆիկ գերիշխող պատկերի պահպանման կարևորությունը. So when we're talking about creating a new government, we're talking about that demographic power in regards to how we can protect ourselves and our country. Քանի որ ասեցինք առաջիկա ժամանակներում պատերազմների ժամանակներ են եւ մենք ականատեսն ենք լինելու միլիոնավոր մարդկանց տարբեր երկրներից տեղաշարժի եւ հենց այս պատճառով նաեւ եթե մենք մինչ այդ ստեղծած չլինենք ազգային քաղաքական գլուխ Երևանում, մեր երկիրը դատապարտված է դեմոգրաֆիկ էքսպանսիայի. Due to what's going on in the world in regards to the wars all over, there's a large amount of immigrants who will come and go, and we want to create an environment so we're protecting our lands for our own people, so it's not open to others. Մենք որպես ժողովուրդ, որպես ազգ այլամերժ չենք, բայց մենք հասկանում ենք, որ եթե ազգային պետության տրամաբանության շրջանակներում չմնանք, մենք կտրողվենք. If we won't stay as a national government, then we will lose our momentum and eventually we're going to lose our country. Մենք կարծում ենք, որ նաև մեր այս գաղափարները ըմբռնումով կմոտենան մեր ապակա տաշնակիցները, մասնավորապես նաև արևմուտքը կհասկանա, որ մենք պարտավոր ենք այդպես վարվել. It's going to become obvious to the Western world that what we're asking as a national country is well within our rights, and they're going to recognize and accept the program we have. Այն ինչի մասին, որ հիմա մենք խոսում ենք, ես ձեզ կարող եմ վստահեցնել, որ Հայաստանում ոչ մի քաղաքական ուժ այս մասին չի խոսացել այս 30 տարիների ընթացքում. I can assure you, in the last 30 years, throughout all administrations, none of the governments even thought about this. Պարոն Սեֆիլյան, հարցս կարծեմ թե կլինի դոկտոր Միրանյանի հարցի շարունակությունը, այդ շարունակությունը իր մեջ պարունակում է հետևյալ իմաստը. Տարածում են, թե Հայաստանի Հանրապետությունը ֆինանսապես թույլ է, չի կարող զենք գնել, չի կարող բանակը վերականգնել, սակայն ստույգ վիճակագրական տվյալներով Հայաստանի մետաղական հանքերից տարեկան արտահանվում է 5 միլիարդ 600 միլիոն դոլարի հումք, ոչ թե պատրաստի արտադրանք, եթե պատրաստի արտադրանք լիներ 10 անգամ ավել կլիներ. 5 միլիարդ 600 միլիոն դոլարից Հայաստանի բյուջեն մտնում է 275 միլիոն դոլար. Ստույգ տվյալ եմ ասում, բոլորը թող լսեն. Աստծո հաջողությամբ իշխանության գալուց հետո պատրաստվում եք այդ մինչև հիմա շարունակող թալանի վերջը դնել. Շնորհակալություն. I like the question. Gentleman's talking about our natural resources, which right now it's not ours.
We were talking about buying weapons and we don't have money. However, at the same time, we have millions of dollars going out through the resources, natural resources, which government has. However, it's not under our control. Do you have a plan to overcome that? Այո, երբ մենք խոսում ենք անցումային փուլից, երբ մենք խոսում ենք անցումային արդարադատության տրամաբանությամբ գործունեությունից, երբ մենք խոսում ենք բադիժից, բարձր որ այդ հարցերին անդրադառնալու ենք։ It is obvious that then during that year and a half of tryout in regards to the new government, one of the things we're going to do is go back and make sure we help people, the conscious, we help people accountable for some of the wrongdoings. And of course, what you just mentioned is a big part of that. Քանի այս թեմայից ենք խոսում, նաև ուզեմ հիշեցնել, որ մենք չենք պատկերացնում ապակա Հայաստանը շարունակի նույն ձևով մեր բնության խժրումը այնպես ինչպես է 30 տարիներին տեղի է ունենում։ As we move forward, we don't imagine things going to be same the way it was for the last 30 years. Այո, դրա ասենք բյուջե լցնելու հանգամանքը կայտակրի չէ, բայց մենք հասկանում ենք, որ իրավունք չունենք մենք մեր երկիրը անապատացնելու։ We understand that we have no right to convert our country to a desert. Ոստի առաջիկա զարգացման ուղղությունները պիտի լինեն այնպես, որ մենք չհենվենք միայն հումքի արդյունաբերության վրա։ And of course, our plan is not to just depend on our natural resources. Ժողովրդի միտքը կարծում եմ աշխատող միտք է, խնդրեմ։ Դուք նշում եք, որ X մոմենտը գալու է եւ հեղափոխություն լինելու եւ իշխանափոխություն. You mentioned that there will be an X moment where there will be a revolution and change of the government. My question is, իմ հարցը, մենք այստեղ Սփյուռքից ինչով կարող ենք օգնել ձեզ այդ X մոմենտի ժամանակ? The question is, what the diaspora Armenians can do to help you when the X moment is in place. Thank you. Այո, շատ կորձնական հարց։ Կարող եք, անշուշտ կարող եք օգնել։ Առաջնահերթորեն պետք է օգնեք մեզ, որ ճշմարտությունը հասցնենք մենք մեր ժողովրդին, նկատի ունենալով հագարագործի դեղեցկութային պատերազմը, որ հայտարարված է մեր ժողովրդի նկատմամբ, որի միջոցով ոչ միայն խնդիր է տրված մոլորեցնելու մեր ժողովրդին, այլ նաև հիասթափեցնելու եւ հոգեպես կոտրելու խնդիր է տրված եւ վստահ եմ, որ ականատեսն եք այս վերջի ժամանակների եւ Ալիևի խոսույթին եւ Փաշինյանի խոսույթին, Մոսկվայից հնչած բարբերաբար այնպիսի հայտարարություններին, որոնց գլխավոր միտումը առաջնահերթորեն մեզ մոլորեցնելն ու կոտրելն է։ Այս երևույթի թեմ ամեն անհատ այստեղ նստած կարող է օգուտ բերել Հայաստանում իրական վիճակը դարաձելու իմաստով։ Their plan is to destroy the integrity of our people, I'm sorry, they've destroyed the morale of our people as they're getting their plans implemented. Our job, your job actually in diaspora, is to make sure you come together, you talk about what's going on in the government, what Pashinyan's doing in regards to his government and continuation of the pro-Russia, government. It is important for you guys to get involved in any way which we can. Yeah, yeah, to utilize the social media. So he's talking about utilizing the social media to stay in touch, to get involved, to express yourself, to make sure people are
educating people to make sure they understand what is going on right now in our country. Երկրորդ որ կարող եք օգուտ տալ սկսելու համար դուք պետք է հույսով լցվեք եւ նաեւ փորձեք ծեր շրջապատին վարակել այդ թրական լիցքով. He's saying don't give up. He's basically that's what he's saying. Don't give up. Right now there's a lot happening. It's our job to utilizing and don't be scared to try to teach people through social media in regards to what is going on. Երրորդ որ վստահ եմ որ արտերկրում ապրող հայությունը լինեն հինը սպիրտ թե նոր սպիրտ բոլորն էլ գաբեր ունեն Հայաստանի բնակիչների հետ ուղղակի աշխատանք կարող եք տանել այստեղից ծեր ծանոթ բարեկամների հետ նրանց հասկացնելով ճիշտ ուղին որն է. Being diasporans, we all have ties with someone in Armenia. He's asking to stay in touch with people in Armenia and make sure they understand what is taking place in the homeland. Եվ երբ կա այդ պատմական բահը, դուք միջ այդ արդեն բացատրած լինեք ծեր շրջապատին, որոնք բնակվում են Հայաստանում, որ այդ պատմական բահին պետք է համախմբված կանգնած լինեք Երևանի հրապարակներում շատ լավ վստահ լինելով, որ ցեզնից է կախված մենք գունենանք իշխան պետություն թե ոչ. It's up to us people to make sure we are involved, especially in Armenia, when time comes with our participations, when there's a call for us to go and show ourselves that we have one voice in regards to a new government. We need to get involved. Ինչու՞ չէ նաև այս ընթացքում ովքեր որ կարող են ֆիզիկապես ներկա լինել Հայաստանում կամ երիտասարդներ, որոնք եթե գանց էր շուրջ կարողանակ հորդորել, որ նրանք կան հայ ժողովրդի հետ միասին, այդ լուրջ պահին միասին լինեն, դա եւս կլինի շատ լուրջ օգնություն. And of course, when time comes, if you can yourself or the youth, encourage the youth to take place when the time has come and for them to join the movement in Armenia. Եվ ինչպես նկատեցիք, ըստ էության մենք այժմ խոսում ենք ազատագրական պայքարից. As you can imagine, we were talking about the freedom, liberation. Yeah, for the last an hour, we were talking about that. Բնականաբար ազատագրական պայքարները, ազատագրական շարժումները նաև առանց նյութական, ֆինանսական աջակցության հնարավոր չի. Without having a financial backing, this kind of a liberation movement is not possible. Խնդրում եմ ազգային-ժողովրդավարական Բևեռին կամ մեր քաղաքական խորհրդին չդիտարկել որպես կուսակցություն, այլ դիտարկել որպես վերգուսակցական համախումբ ուժ եւ ավելին դիտարկել որպես պետականաստեղծ ուժ. Don't look at us as a political party. Consider us as a power which will bring people all together. Գստեղծենք ինքնիշխան պետություն, դրանից հետո գստեղծվի նոր գստեղծվի քաղաքական տասական իմաստով քաղաքական տաշտ, հետո նոր պիտի սկսեն քաղաքական շրջանակները մրցակցել։ Մինչև այն ժամանակ, որ մեր երկիրը զավթված է, մենք իրավունք չունենք մրցակցելու. We will create an environment as a government which all the political parties really work together until we feel we're ready to start the separation in regards to having the different parties and their involvement. Պարոն Սեֆիլյան, հարցը կարող է մի քիչ տեղին չի նկատի ունենալով ձեր գաղափարախոսությունը, բայց մի հատ sense հարց ունեմ, հապկից դուրս գալու ինչ ծրագրեր ունեք, մենք գիտենք, որ Նենսի Փելոսին եկավ 6 ամիս մոտավորապես առաջ առաջարկություններով, դրանից առաջ Բոլթոնը տարուկես առաջ 3 տարի առաջ եկավ առաջարկություններով եւ մեր կառավարությունը մինչ այս ոչ մի քայլ չի ձեռնարկել այդ կառույցից դուրս գալու, որպեսզի մեր ձեռքերն ազատվեն։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկեք այդ հարցում։ The questions about the husk in regards to what is your plan in regards to are we going to separate from husk, we're going to stay
nobody's even talking about that entity. So what are your plans about that? Անշուշտ, որ երբ որ մենք խոսում ենք մեր երկրի ազատագրումից, բարձ է որ խոսում ենք առնվազն 200 տարվա ձևավորված քաղաքական բորդալարի գդրելու մասին, առանց այդ քաղաքական բորդալարը գդրելու մենք չենք պատկերացնում որևէ զարգացում։ Of course, we are working on to get away from 200 years of wrongdoing in regards to the political arena, especially by Russian influence, and that most definitely is part of that, which we're going to evaluate. Ինչպես ասացի, մեր պատկերացրած ժամանակավոր կառավարության առաջնահերթ գործերից մեկը պիտի լինի ամբողջությամբ արտաքին քաղաքականության փոփոխումը թեպի գործընկեր դառնալով արևմուտքի հետ, ռազմական թաշիկներ կնքելով արևմուտքի հետ, բարձ է որ եթե մենք դուրս չենք գալիս հապկից, ՅԱԴՄ-ից, չգիտեմ, ԱԲՀ-ից եւ այլն, գեղձ Ռուսաստանի հետ տաշնակից սիգարկավիճակից մեզ ոչ մի ապակա չի սպասվում։ It is obvious that within that year and a half plan, separation from any previous entities and for us to get closer to West, that will dictate some of the changes, and we're not going to hesitate to take actions to continue our relationship with West. Եվ քանի հապկից ենք խոսում, պատկերացրեք հենց այս օրերին Երևանի իշխանությունները դակավին խոսում են այն հնարավորության մասին, որ հապկից զորքեր բերեն Հայաստան։ Այն դեպքում, որ աշխարհը Ռուսաստանին գնահատում է որպես ահաբեկչական պետություն, իսկ Երևանի իշխանությունները դա ահաբեկչական պետության Tashkinkից ուզում են զորքեր բերել Հայաստան։ Խնդրեմ։ Just imagine, as we speak, the government is, they have an idea to utilize Husk's armed forces to come and help, defending our borders, while the entire world is recognizing Russia as an aggressor during the current war, yet we're taking the steps towards that entity under Husk. Եվ հանգարց եթե նրանք փորձեն խոսքից գործի անցնել եւ իրոք զորքերին հրավիրեն, մեր կարծիքը այն է, որ հայ ժողովուրդը պետք է ֆիզիկապես թիմադրի եւ թույլ չտա։ Our opinion is if it comes to that, then Armenian people need to stand and don't let that happen. Սա Հայաստան, Ուկրաինա եւ Թայվանի համազոր կգնա պատրաստելակ մեկը հիասթանալու համար։ Անշուշտ շատ կարևոր էր Պելոսի այցը եւ վստահ ենք, որ կարևորագույն քաղաքական պատգամ մենք պատկերացնում ենք ինչպես նշանակություն ունի Թայվանը Միացյալ Նահանգների համար, նա հավասարեցրեց Ուկրաինա, Թայվան եւ Հայաստանը, այսինքն հասկացնելով, որ Հարավային Կովկասը մեր համար ինչպիսի մեծ նշանակություն ունի եւ այդ հայտարարությունը արեց Հայաստանից, ոչ թե Վրաստանից կամ Ադրբեջանից։ Հասկացողը կհասկանա, ինչպես ասում են, մեր փախտը բերել է, որ մեր հավանական իսկական տաշնակիցը այդպիսի պլաններ ունի եւ այդ ծրագրերի շնորհիվ մենք հնարավորություն ունենք մեր ռեգիոնում թիմադրելու, կայանալու եւ հզորանալու։ Մեզ մնում է օր առաջ Երևանում ձևավորել, ես չեմ հոգնում նույն բանը կրկնելուց, ձևավորել ազգային իշխանություն եւ սեղմել արևմուտքի մեկնած ցերկը։ I'm sorry, I didn't understand the question, but I couldn't understand the name. Pelosi, I think you were talking about Pelosi. Yes, okay. So the question was about her visit to Taiwan and, of course, Armenia as well. What's the outcome of some of her speech, which she mentioned, Taiwan, Ukraine, and Armenia, and put that all on the same level in regards to foreign policy for U.S.
The answer was yes, of course. The pollusu made that announcement when he visited Armenia, actually, in regards to how important Armenia is to the future and the foreign policy for the United States. So when the time comes, we should utilize that momentum and that message coming from the official, higher official in the government, and push that agenda that we are getting closer to working with West and particularly the United States. The question was, in your opinion, Armenia going to eventually have a capability to produce these own weapons? Մենք ուղղակի դատապարտված ենք ունենալու ռազմական արդյունաբերություն եւ ոչ միայն դասական արդյունաբերություն, քերարտիական արդյունաբերություն, այս իմաստով մեր պատկերացրած Հայաստանը պետք է լինի շատ հավակնոտ. As we speak, of course, everybody knows that we do not have that capability, but of course, in our plan is to eventually Armenia will have its own say in regards to that. Ավելին ցեզ ասեմ, 18 թվականից սկսյալ եւ Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիան առաջարկություն ստակ կորզնական առաջարկություններ են արել Երևանին այդ ուղղությամբ, սակայն ռուսական կորզոնի պատճառով այդ ծրագրերը այդպես էլ օդում են մնացել։ Գուզեմ ասել, երբ մենք այդ հավակնությունները ցուցաբերենք, անպայման մեր դաշնակիցները ամեն ինչով գոքնեն եւ մենք ուղղակի դատապարտված ենք ունենալու արդիական բանակ, տեխնոլոգիապես արդիական բանակ։ Մենք հասկանում ենք, որ պատերազմների մագարտակը այսօր այլ մագարտակում է։ Մենք շատ շուտ այդ ուղղությամբ քայլեր պետք է ձեռնարկենք։ It's obvious since 2018 that was offers were made by French and the United States in regards to that. However, due to Russia's involvement, those programs never took place. Well, of course, as we move forward with our plan in regards to working closely with U.S., those plans could become reality for our people. Ես գիտեք հավանաբար, որ մինչ արևմտյան ապկալը Վաշինգտոնով եմ անցել, այնտեղ ունեցել ենք տարբեր մագարտակի հանդիպումներ, նախկին պաշտոնյաներ, ներկա պաշտոնյաներ, եւ ես ունեմ դպավորություն, որ Հայաստանը ունի հնարավորություն, ինչպես այսօր Լեհաստանը ինչ նշանակություն ունի Միացյալ Նահանգների համար Արևելյան Եվրոպայում, հենց Ուկրաինայի հարևանությամբ։ Նույնանման նշանակություն մենք ունենք Միացյալ Նահանգների համար Հարավային Կովկասում։ Ուստի սրանից հետո օգտագործենք ոչ թե դառնանք մենք մեր ռեգիոնում Իսրայելի նման, այլ մեր ռեգիոնում դառնանք երկրորդ Լեհաստան։ It's pretty obvious how the United States thinks about Poland and their involvement with Polish government in regards to their geographic where they at, and for same thing they have the same opinion about what Armenia is in that region. Part of my trip to United States took place in Washington D.C. I met with some current and previous U.S. government officials, and I'm under impression that the United States has definite interest in Armenia. Ներողություն, որպես քանի որ արդիական բանակից ենք խոսում, տեխնոլոգիաներից ենք խոսում, ես մի ինֆորմացիա եմ ուզում գիսել ձեր հետ, վերջերս Լոս Անջելեսում շփվեցի մի հայ երիտասարդի հետ, որը աշխատում է NASA-ում, մենք գիտենք NASA-ն բազմաթիվ մասնաճյուղեր ունի, նա որ մասնաճյուղում որ աշխատում է, հիմա չեմ ուզում մատնացույց անել, բայց ուրեմն աշխատողների քանակը 4000 հոգի աշխատող է տվյալ մասնաճյուղում։ Գիտեք քանի հայ կա այնտեղ աշխատող այժմ։ Թիվ ասեք։ 500 4000-ից 500 հայ։
պատկերացնում եք մեր որակը սիրելի ժողովուրդ։ Խնդրեմ, այնտեղ հարց կա։ Do you understand that the United States has abandoned all of its allies throughout its history? Batista in Cuba, South Vietnam, Shah of Iran, Chile, Georgia, Argentina. Do you have Saakashvili, Georgia, Philippines, Marcos, South Africa? They will abandon Armenia. The United States has a lousy history of abandoning its friends. They will abandon you, Asfad Chaneh, you end up like Gaddafi or Saddam Hussein. That's a warning. You cannot put faith in what the United States will do. Maybe the Biden government likes you, and the following government, 3 presidents down the way, abandons you. Պարոն ասավ, որ մեր պատմության մեջ Ամերիկան միշտ հեռացել է իր անգերներից, չէ, եւ անուններ մեջտեղ բերավ Պարսկաստանը, Իրաքը եւ այլն, եւ հարցում է դեր, որ դուք կարծում եք, որ ճիշտ եք տեսնում, որ դուք ձեզի փծեք այդ պահի մեջ, երևի հիմակվա կառավարությունը ձեր հետ լավ էլի, բայց ինչ կելի ապագայի կառավարությունները նրանից հետո։ Արդյոք դուք պատրաստ եք ընդունեք այդ ռիսկը։ Նախ թույլ տվեք, որ բոլոր ասենք դված օրինակներին չհամաձայնվել, նույն օրինակի համար Իրաքի օրինակը մենք պետք է հիշենք, Իրաքը նույն Իրաքի ռեժիմը ինչեր էր անում քուրդ ժողովրդի, ինչպես էր վարվում քուրդ ժողովրդի հետ, դասնյակ հազարներով մարդկանց գոտորում էին քիմիական զենքեր օգտագործելով։ Let's not put all those countries in the same level. There are countries, especially Iraq, that was pretty obvious their government were using chemical weapons against its own people. Եվ եթե փորձենք այս վերջի դասնամյակների ընթացքում փորձել համեմատություններ անել կերդերությունների կորձելակերպը, կորձելավոճը եւ կնկատենք, որ Միացյալ Նահանգները այդպես չէ, որ չարիքի գայսրություն է։ If we compare what happened in the last 10 years, it's not that the United States always it takes the wrong side and doing the wrong thing. Ինչպես Ռուսաստանն է եղել այդպիսին, զորօրինակ Միացյալ Նահանգները նույնիսկ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ունենալով իր ենթակայության տակ երկրներ, նույն Գերմանիան, նույն Ճապոնիան, մենք հետո տեսանք այդ երկրները ինչպես զարգացան։ As you can imagine what happened after World War II, all the allies under the United States, they advanced to countries like Japan. So there is not a fair comparison. Կարելի է օրինակներ շարունակել, այսօր Հարավային Կորեա, Հյուսիսային Կորեա տարբերությունը հստակ տեսնում ենք, այստեղ լավ է դեր լասենք։ Yeah, so the momentum was given to Russia as well. So the countries under the United States, they advanced, and the countries under Russian influence, they didn't. A good example he brings is between South and North Korea. Ամեն դեպքում հիմնականում հարցին պատասխանելով այսպես կպատասխանեմ, որ եթե նույնիսկ Միացյալ Նահանգների նախորդ գործունեության ընթացքում կան ծեր մատնանշած վատ փորձերը, So let me answer this by saying that if what you're saying and the example you brought in regards to U.S. government. Կարծում եմ, որ այդ ամենը դեղի է ունեցել Միացյալ Նահանգների շահերի համար։ Those events took place for good of the United States and their interests.
Այստեղ մենք խոսում ենք մեր շահերի եւ Միացյալ Նահանգների շահերի համընկնելուց։ Here we're talking about Armenian and United States interest. Եվ կարծում եմ, որ այս շահերի համընկնման դեպքում ծեր ասած այդ ռիսկային հանգամանքը հնարավորինս կչանում է։ So based on those facts, I think the risk of what you're saying is very minor. Բայց այս աշխարհում ամեն ինչի մեջ ռիսկ կա։ Anything is possible. May I add something to what is happening here is you can take examples, a sample of examples, and you can be biased. If you want the bad, you want to show the bad, you can show the bad. If you want to show the good, you will show the good. You can, it's possible. But you have to think about other factors, which actually they outline. Basically, the interest, common interest. So, and if you try to use this pattern on your examples, you will see how it fits, basically. For example, Iraq, it was an ally. Then it defied. So, you can go through the pattern and for each of these examples, you see which pattern is fitting in there, and that's your answer. Ես մեր հարգելի բարոնի ասածի համար մի բան պետք է ասեմ։ Երևի մենք բոլորս չենք պատկերացնում, թե ինչ ահավոր վիճակում է գտնվում Հայաստանը։ Էլ ինչ պիտի լինի, որ սրանից վատ վիճակում լինենք։ Մենք ուրիշ ելք չունենք, մենք դատապարտված ենք խնդրելու արևմուտքին, որ մեզ օգնի։ Այլապես փրկություն չկա հայ ժողովրդին։ Մեր փրկությունը արևմուտքին դիմելն է, որտեղ Ռուսաստանը մեզ սապոգի տակ է պահել կողքից յատաղանով վախեցնելով։ Մենք մեռնելու ենք կամ սապոգի տակ կամ յատաղանի։ Որն ենք ուզում։ Ես չեմ ուզում մեռնել։ Ես ուզում եմ հայ ժողովրդի անմահությունը եւ ուզում եմ հայ ժողովուրդը խելացի քայլեր անի, դուրս գա գաղութից, ապա գաղութացվի եւ բռնի բոլոր զարգացած երկրների ժողովուրդների նման դեմոկրատական ճանապարհ ու զարգանա։ There is another option, India. India loves us. They are, and they know that Armenians and Indian are, let's say, ancient, no, more than trading partners, ancient ethnically from the same ethnic branches, Indo-European. China knows that the Armenians, Vartan Mamagonian was Chinese. No, that's their original name, Mamagonian, was Mamkun, became Mamakonian. That's been in the Armenian news in the last few years. You have other options. Do not throw all your eggs in one basket. Այո, հասկացա, Հնդկաստանի մահով ընդունում ենք, մենք ենք այսօր ասում, թվարկում ենք մեր դաշնակիցների շարքում, իսկ Չինաստանի հանգամանքը չենք ընդունում, այսօր մենք պիտի ընտրենք կամ արևմտյան ճամբարում ենք, կամ չինական, որովհետև այս ամբողջ չէ, որը սկսվել է նոր աշխարհագարքի սահմանման, հենց Միացյալ Նահանգներ եւ Չինաստանի պատճառով է։ Ես կարծում եմ, որ մեր ընդրությունը պիտի լինի արևմտյան ճամբարը։ So as you guys imagine, the gentleman, of course, I don't need to translate what he said. However, he agrees 100% that India is one of our closest ally. But in regards to China, he says that we have to make a decision. We are even with West or with China. Because right now what is happening in regards to what's going on in the world, it is really between the United States and China. I completely agree with what you guys are saying, and that we need to have an independent, free Armenia. And in order to do that, yes, the going towards the West and getting the support from the West is important.
But I need to know, we need to be assured, how is that going to be? Is there an assurance for our country to know that when we need them, West is going to be there for us to support us? Without having any problems with Russia. Are they going to have a clash with Russia if they come and try to help us? What's going to happen in between if they try to do that? Russia is not going to be there. Այո, հենց այդ պատճառով է, որ մենք այսօր աշխատում ենք եւ հենց մեր պատկերացրած ազգային կառավարությունը կարող է այդ ուղղությամբ քայլեր ցերնագել, խոսքը վերաբերում է, որ մեր մոտ, դա Հայաստանը, Արցախը ներառյալ վակուում մեկ չի առաջանա, այսինքն որը ժամանակ կարող է Ռուսաստանը դուրս գա, մենք պիտի աշխատենք, որ մինչ Ռուսաստանի հերացումը արևմուտքը արդեն ներկա լինի եւ ընդունում հանձնման դրամապանությամբ լինի փոփոխությունները, այլ ոչ թե ֆորս մաժորային. He's saying that the change we're talking about, of course, it involves West, and we cannot really go through that change without having a Western or our allies be in Armenia. Of course, that needs to be in some sort of a pre-agreement, so we don't get into some big conflict, as you mentioned, with Russians. Այստեղ մեզ օգնող հանգամանքը Ռուսաստանի թուլացումն է. Հենց ես որ խոսում եմ պատմական բահից, հենց այդ թուլացման մասին է խոսքը. Դա է հնարավորություն ստեղծում, որ մենք կարողանանք քայլ կատարել. Եվ այդ պատճառով հավանականությունը մեծ է, որ ռուսական կողմից ոչ մի թիմադրություն չի լինելու, նրանք բարդատրված են դուրս գալու. So we're going to utilize the time as they're getting weaker and weaker, so their departure is not going to be by force, it's going to be their choice, because that's a situation they will find themselves because of everything is happening right now with Russia and the government in Russia. So it's not like they're going to be forced to move out by us or any other force. It's going to be their own decisions to come out of that territory. Այստեղ շատ կարևոր է, որ օր առաջ մենք հայկական կողմը արևմուտքին կարողանա գլխավոր պատկամը հասցնել, ասելով, որ մենք մեր երկրի համար պատրաստ ենք գրիվ տալու, մենք մեր երկրի համար պատրաստ ենք մարտնչելու, որովհետև եթե այս դպավորությունը նրանց մոտ չլինի, ժամանակ մեզ օգնող էլ չլինի. It is important for our allies to understand we are the people who are going to defend our own country. We need them. However, the proof needs to be that our people are ready to stand and defend our own country. Հայ ժողովուրդը այսօր խնդիր ունի ինքնիշխանության դրսևորման բարձրացման. Այսօր ցավոք արևմուտքում քերիշխում է հագարակ կարծիքը, ասելով այսինչ խեղճուգրակ ժողովուրդ է. Մենք որ շփվել ենք Վաշինգտոնում, ուրեմն նրանք մեկ ժամ դեպողությամբ, մեկ ժամ դեպողությամբ, նրանք զարմանում էին, որ այդքան երկար խոսելուց մենք ոչ մի անգամ ցեղասպանության հարցի մասին չենք խոսել. Նրանք առաջի անգամ տեսնում են հայեր, որ ցեղասպանության հարց չեն արձարծում. During his visit in DC, the American government and officials were surprised that this team had nothing to say about Armenian genocide. They were talking about the government, they were talking about our well-being and how we're going to help and how we're going to grow become a self-sufficient country in that region. So that itself, right now, in their eyes, according to his observation, that Armenian people are all these people which they always need help, they always need something. However, this time the message was, we're going to do it ourselves, but yes, we do need help, but eventually we need to become self-sufficient. Կներեք պարոն Սեֆիլյան, ես ձեզ հարց չունեմ տալու, բայց ուղղակի պարոնի հարցից, քանի որ միայն դա իր անձնական կարծիքը չի, շատ-շատերն են այդ ձև մտածում, ուզում եմ մեր հարգարժան պարոն Պապյանի թեզը բերել, այո, մեզ դաշնակիցներ պետք են, եւ Ֆրանսիան է ցանկանում, այո, կարող է մեզ դաշնակից լինել, նա ցանկություն ունի։
եւ Պարսկաստանն է ուզում մեզ դաշնակից լինի իր շահերից ելնելով եւ Հնդկաստանը, բայց հարցը նրանում է արդյոք նրանք այդ ուժը ունեն մեզ պաշտպանել այն ձևով, այն ինչ որ մեզ պետք է։ Միակ երկիր ինչու է ազգային ժողովրդավարական բևեռը դնում ԱՄՆ-ի, ՆԱՏՕ-ի ոչ անդամ ԱՄՆ-ի դաշնակից, հենց այն պատճառով որ Ամերիկան եւ կարող է եւ այդ հնարավորություններն ունի մեզ պաշտպանելու արտաքին թշնամիներից ցանկություն։ Հիմա հարցը նրանում է արդյոք նրանք ուզում են թե ոչ, դրա համար պետք է բանակցել, պետք է խնդրենք իրանց, որ արևմուտք ԱՄՆ-ն մեզ օգնի։ Այո, կարող ենք Հնդկաստանի դել, բայց արդյոք Հնդկաստանը այդ power-ը ունի, այդ հզորությունն ունի մեզ մեջ կանգնելու, պաշտպանելու Ռուսաստանից, Չինաստանից կամ Թուրքիայից կամ Ադրբեջանից։ Ոչ։ Ֆրանսիան ունի այդ հնարավորությունը։ Ոչ։ Հզոր երկիր է, բայց ոչ այն չափի, ինչպես Ամերիկան է։ Դրա համար ԱԺԲ-ն շեշտը դնում է ԱՄՆ-ի դաշնակից լինելու մասին։ Սա է պատասխանը։ Yeah, so gentleman expressed himself to sort of continue a conversation with the other gentleman started in regards to having allies. In his opinion, yes, we do have allies. He named India, Iran, France, but which one has the power who can really come and defend ourselves against the forces which we are talking about? And of course, outside of NATO, the United States is only force in the country which he feels strongly that has that power to come and defend Armenia. Որտեղ այդ բոլոր նկարները եւ փաստաթղթերը կան, թե ինչպես է ԱՄՆ-ն փրկել 132,000 գործ, աշխարհի ամենամեծ գործարոսն է դրել Գյումրիում, եւ փրկել է մեր հայ գործերին, որոնց ժառանգորդներն էստեղ շատերը։ Այս ոչ մի բան Ինչ սերունդ, ինչ Մամուշ չդվեց։ Ոչ չդվեց։ Սոված Դվել են, հացած է, ոչ թե մամուշ։ Չէ, մամուշտել են դվել։ Let's stick to I came late, so I'm not sure all that you've said, but I'm thrilled that you're looking at the West for allies, and I would love America to be an ally to Armenia. But what are you telling the United States? Why would they be our ally? What do they have to gain? Let's face it, this is a great country, but their foreign policy stinks. They only care about what's good for them. So what is Armenia offering to the United States to get involved and protect us and help us? Կարելի է երկար խոսել, թե արդյոք որոնք են ընդհանուր շահերը, որոնք համընկնում են։ Փորձենք մի քանիսը հիշել։ Դրանցից մեկը հետաքրքրորեն հետևյալն է։ Վերջի Բայդենյան ժամանակաշրջանում մենք ականատես եղանք երկու անգամ, եթե չեմ սխալվում, ժողովրդավարական ֆորում հավաքին, որտեղ առաջին անգամ 111 երկիր էր մասնակցում, երկրորդ անգամ մոտ 120 երկիր։ Երկու դեպքում էլ մեր ռեգիոնից Վրաստանն եւ Հայաստանը հրավիրված էր, բայց ոչ Ադրբեջանը, ոչ էլ Թուրքիան։ So there are many interests which you can talk about in regards to United States interests in that region. But he mentioned the two events which has taken place in regards to organized by West, especially the United States, and about 110, 115 countries were invited. From that region was only Georgia and Armenia. So Azerbaijan and Turkey were not part of that. So that shows that they do have an interest. Ույս կարևորակույն ռազմաքաղաքական, աշխարհաքաղաքական ծրագիրը, որը արգա է այսօր, որը Միացյալ Նահանգներն է հովանավորում, խոսքը վերաբերում է հյուսիս-հարավ ճանապարհին, դա ուրեմն մի պլան է, մի ծրագիր է, որը ալտերնատիվն է Չինաստանի հայտնի մեկ ուղի, մեկ կոդի ճանապարհին։ So the interest is also continues into have that corridor from
south to north, going from India to Iran and coming to to Armenia and to the west. That is another pre-given strategy which the United States is monitoring. Մենք գիտենք, որ Միացյալ Նահանգներին ցերնդու չի, որ Չինաստանը ցամաքային ճանապարհ ունենա դեպի Եվրոպա եւ այդ պատճառով բոլոր ուղիները փակելով է զբաղված այսօր Միացյալ Նահանգները։ So the deal is the United States interest dictates for them to watch and monitor Chinese efforts in regards to taking over that whole corridor in regards to going from east to west. So would you offer the United States an air base or something like that? What do you think Russia would do? Ես նախ շարունակեմ, նաև ուզում եմ ցեզ մատնացույց անել Հյուսիս հարավ ճանապարհի շղթայի օղակներից մեկը բարեբախտաբար մենք ենք, նրանք որոշել են այդ ճանապարհը ուրեմն Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, Ուկրաինայով կամ Սևծովով եւ դեպի Եվրոպա։ Այս ճանապարհն է հովանավորում Միացյալ Նահանգները։ The chain of going east to west starts from India into Iran, through Armenia, to Georgia, and then eventually Ukraine and Black Sea. So we are part of that chain, and that's what's important, and it's a big part of the United States' interest. Մենք եթե այս ծրագիրը չլիներ, ես կարծում եմ, որ հավանաբար մեր վիճակը շատ բարդ լիներ եւ այս ծրագրի պատճառով մենք այսօր նրանց համար մեծ նշանակություն ունենք եւ ոչ միայն այս պատճառով։ Without this program, he doesn't know where we would have been. So it is important for us to understand that how important that program is for us, Armenian, and especially the government. Ինչպես ասեցի, մենք ունենք պոտենցիալ Հարավային Կովկասում դառնալու Լեհաստան։ We have a potential to become Poland in Caucasia. Անշուշտ նաև ռազմական բազաներ մեր մոտ։ And of course that includes military bases. Այլ նաև բազմաթիվ ռազմաքաղաքական ընդհանրություններից բացի մենք կարծում ենք, որ նաև մենք քաղաքագրթական ընդհանրություններ ունենք արևմուտքի հետ։ On top of those interests, we have other interests which is away from political arena. So we have other common interests as well. Մեզ նաև եկել է օգնելու Ռուսաստանի թուլացման հանգամանքը, որը մեր կարծիքով Ռուսաստանը եթե թուլանում է, զուգահեռաբար Թուրքիան է թուլանալու։ So it is obvious as Russians getting weaker and weaker, Turkey is following the same route. So that is also in our interest. Բանում ուրեմն Վաշինգտոնում մենք հանդիպել ենք մի նախկին փարսաշչյան Բաշտոնյայի հետ, որը մեզ կանխեց իր նախապան խոսքում ինքն ասեց, որ Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետությունը դիտարկում է որպես իրեն թաշնագից Հարավային Կովկասում։ Դա ասողը Բոլթոնն էր, հայտնի Բոլթոնը։ So it was clear that during the conversation, one of the previous active policy holders mentioned that Armenia is a big part of their plan and their interest, and we are a good close allies. Անշուշտ այստեղ չենք սահմանափակվում միայն Միացյալ Նահանգները դաշնակից ցերկ բերելով, ինչպես ասվեց, եւ Հնդկաստանը, եւ այստեղ առաջնահերթներից է Ֆրանսիան, Եվրոմիությունը, Հունաստանը, առանձնապես նաև կարելի է ասենք Լեհաստանը եւս առանցին դիտարկել, որտեղ այսօր տեսնում ենք ինչ մեծ կարևորություն է դրվում Լեհաստանին, Ուկրաինան, ինչու՞ չէ, ավակային։ Այստեղ բարձրապես մեր բախտը բերել է, որ տեղի ունենում նոր աշխարհակարգի ձևավորում եւ մեր ռեգիոնում Թուրքիան այլևս նախկին նշանակությունը չի ունենալու արևմուտքի համար։ Due to the latest events, it's obvious that Turkey is not going to have its own the way they used to be. He feels strongly that with all the changes are happening, we're not going to just be satisfied with our
relationship with West, with some, especially United States or French or other things. We will open our doors to all the Western countries to have a relationship for trades and other relationships which we feel is going to benefit us. Այսքան խնդրեմ Սփյուռք ամենի իրար հետ միանան եւ որոշեն, որ միայն դեմոկրատիկ կառավարություն ունենան։ Մեկ տարբեր քաղաքներում հայերը տարբեր օրինակ ռիփաբլիկաններին են ընտրում եւ որը մեզի համար շատ վտանգավոր մի բան է։ Առաջ գուցե ավելի լավ ռիփաբլիկաններ կային, բայց հիմա չկան։ Ուրեմն պիտի ամենս գոնե իձև Հայաստանում են անում քաղաքագիտությունը սորացնել մեզի, որ ամեն քաղաքամասում նստեն եւ սովորեն, որ իձև ումին պիտի ընտրեն։ Օրինակ եթե մենք 10 միլիոն ենք ամբողջ աշխարհի մեջ եւ իրար հետ կապված լինենք, կընտրենք մեկը, որ հայի համար լավ է, ոչ թե որ միակ Ամերիկայի։ Ուրեմն էդ էլ կա, մենք էլ ենք սխալ։ Մենք էլ ենք սխալ անընդհատ ռիփաբլիկաններին եւ դե այդպես մարդկանց ենք ընտրում, որը մեզի չի օգնում։ Մենք էլ պետք է մի քիչ ոտի կանգնենք եւ իրար հետ միանանք։ Definitely an opinion, not a question. I think, yeah, lady is mentioning that we all have a responsibilities in diaspora to work together to elect officials which they benefit us and our future. And that's what she expressed for it. Of course, she said, don't vote for Republicans or for Democrats. However, choose people wisely to benefit our interests and hopefully back up what we are talking about here. Հավելելով Հայաստան-Ամերիկա հարաբերությունները ուզում եմ իմանալ ձեր կարծիքը, ինչ ասեք երբ տարիներ շարունակ ամբողջ հայ ազգը շնչայացած սպասում էր, որ Ամերիկան պիտի արտաբերի գենոցիդ բառը, ու երբ Ամերիկան արտաբերեց գենոցիդը, նորից անարդյուն։ Այսինքն հետևանք չունեցավ ոչ մի թեմայի, ինչքանով ես տեղ եմ։ Ձեր կարծիքն ինչ։ The gentleman expressed that, for many years, the name genocide was a big deal for us. And of course, as United States, Biden's administration recognized Armenian genocide, that did not help us in any form. What is your say on that with allying with the United States? How's that going to change? Is there anything new which you anticipating to happen? Հա, միջև հարցին պատասխանելը ես կուզեի, որ նաև նկատած լինեիք, որ հենց այս տարի, ասենք երրորդ տարին է, որ Բայդենը օգտագործում է ցեղասպանություն բառը, որի համար հայությունը այստեղ տասնամյակներ պայքարել է եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս տարի Երևանում ինչ տեղի ունեցավ։ Երևանի իշխանությունները ցեղասպանություն բառը չօգտագործեցին։ Պատկերացնում եք, ինչպես իշխանություն ունենք այսօր։ Մեծ եղել բառ օգտագործեցին։ Այսինքն Սփյուռքը ամբողջ Սփյուռքը դասնամյակներ շարունակ պայքարել է, որ այստեղ Միացյալ Նահանգները վերջապես ջենոսայդ բառը օգտագործի։ Չէ, ես ուզեցի ցույց տալ ցեզ, թե ինչպես իշխանություն է այսօր ղեկավարում մեր երկիրը։ Իսկ ինչ վերաբերում է թե ցեղասպանություն բառ ասելով մենք ինչ ենք շահում, մեծ հաշվով եթե մեզ հարցնեիք, թե այս տասնամյակների ընթացքում սփյուռքահայության գլխավոր նպատակը եթե դա պիտի լինի, ես կասեի, որ ոչ, պիտի այլ լոբինգով մենք պետք է զբաղվեինք, հա, զորօրինակ հստակ կարող եմ ասել, այս ժողովուրդը 30 տարին պետք է զբաղված լիներ Հայաստանը ազատագրելու լոբինգով, արևմուտքին պիտի խնդրեր, որ խնդրում ենք օգնեք մեզ ազատենք մեր երկիրը զավթված է ազատագրենք այդ գործին այս ուղղությամբ պետք է լիներ սկսելու համար հեսա կշարունակեմ So yeah, a strong feeling about that for the last 30 years what the Armenian people should have done is get closer and approach West, particularly the United States, to seek help to come out of the environment which that
administrations created would last 30 years. So that should have been our goal for diaspora and Armenian people. Մեզ հաշվով այսօրվա Միացյալ Նահանգների ադմինիստրացիայի դիրքավորումը Թուրքիայի նկատմամբ կարծում ենք, որ օր-օրի ավելի հստականում է, հասկանալով, որ Թուրքիայի հերանեկարը լավը չի լինելու, այսինքն այս համատեքստում նաև պիտի դիտարկել, եթե պրոհայկական որևէ արտահայտություններ լսենք, պիտի հասկանանք, որ Միացյալ Նահանգները այս դեպքում ռեգիոնում եւ ինչու՞ նաեւ Թուրքիայի հետ կապված լուրջ խնդիրներ ունի. So we feel strongly that Turkey's future is not as bright as what it used to be in regards to their power in that region. He feels strongly that the United States involvement with us, it's going to help that Turkey, again, they're not going to consider the power they are today. Վերջի մեկ երկու տարին եթե հետևում փորձեիք հետևել թե ինչ խմորումներ են գնում Վաշինգտոնում, նկատած պետք է լինեիք, որ ստեղծվել է մի հիմնադրամ, որը կոչվում է Ժողովրդավարական Թուրքիա. Okay, so there was I guess a fund for socialist Turkey, which yeah. So on the name of Turkey, that's what the U.S. government's done. Democratic Turkey, եւ այդ հիմնադրամի հոգապարծուներն են դարբեր մագարտագի նախկին պաշտոնյաներ. And the beneficiary for that money is previous Turkey's officials. Sorry, mixed that up. So the beneficial for those money is actually a previous American government official. Եվ մենք երբ միայն նկատեցինք այդ գազագերբության անունը ժողովրդավարական Թուրքիա, մենք հասկացանք, որ Թուրքիան չի կարող ժողովրդավարական լինել, ուրեմն դա նշանակում է մասնատված Թուրքիա. So when we were monitoring that whole event, we found out that social democratic Turkey cannot exist. Therefore, it was obvious that there is something going on. Եվ մենք գիտենք, չէ, այս վերջի տարիների ընթացքում Միացյալ Նահանգների օժանդակությունը քուրդերին ինչ չափերի է հասել. And we all understand where we are right now with the previous government officials. Քանի Թուրքիայից ենք խոսում, փորձենք նաև մի հարց էլ կանխել, մայիս 14-ին ընտրություններ են, մեր կարծիքով Թուրքիան գնում է դեպի մասնատմանը, սակայն ով էլ որ լինի այսօրվա ընտրություններից Էրդողան թե ընդդիմադիրը, Թուրքիայի ապական հստակ է մասնատվելու է, սակայն մեզ անհրաժեշտ է որ դա լինի արագ, ինչքան շուտ այդքան լավ, եւ այս դեպքում Էրդողանի վերընտրվելը մեզ ցերնդում է. Այո, որտեղ դա բաճարը տանալու ավելի շուտ. Okay. So while we're talking about Turkey, the important events is going to take place on May 14, which is election in Turkey. We feel strongly that no matter who gets elected, that Turkey's future is not as bright as what they're hoping is going to be. In his opinion, Erdogan's re-election is going to help us to expedite the plans we have. Շատ ադայեցիկ, որ սպիրկը իր թերը լման չեք ադարած Հայաստանը մոդեցնելու արեմուտին։ Ուզեմ երկու փանստակարացնել, նախ սպիրկը իր թերը կադարած ձևադոր բաջարեր, որ այդքան միլիոններ այստեղ Ամերիկայի ընկացին Հայաստան։ But may say it in English, it is due to diaspora Armenians that the United States sends millions and millions of dollars to Armenia to improve the condition, both economic and social. We have done our part. As you, ինչպես որ դուք Լիբանանին կացիք Հայաստան, ձեր բարտը կատարելու համար այդ հայրենի գազադակրելու, բայց Հայաստանն էր, որ իր բարտը չկատարեց, դարբերչում այդտեղը։ Հայաստանի կառավարությունը զավթված է,
Հասկանամ այդ մեկը։ Հայաստանը պետք է ազատագրվի։ Հասկանամ այդ է, բայց 4-30 տարվա ընթացքում պետք է լայն մարդիկ այդտեղ որպես չտկեն։ Ես բնավ չեմ ընդունել այդ խոսքը, որ գսվի երկիրը նոր անգախ երդասարդի պետություն է։ Բնավ երբեք։ Որովհետև եթե 100 տարի առաջ դժվար էր դեղեցությունները փոխանակել մեկ կբայրեն մյուսը, այսօր անմիջապես մարդիկ այդ դեղեցությունները կստանան։ Երկիրը երդասարդ չէ, ժողովրդի միտքը իրենց քրբանին վրա է գտնված եւ ոչ թե երկիրն ու ազգը պաշտպանող համար։ Անցնող 30 տարիներ ճշմարտաբար բոլորը միասնաբար չկարողացան այդ երկիրը ղեկավարել։ Սպուրկը պատրաստ էր։ Դուք ինչպես որ ծառայեցիք, այստեղ անգամ մարդիկ, այստեղ շատ երդասարդ կնած այնտեղ դուներ ունեն, գիտեմ մարդիկ որ այդտեղ կծառայեն, երկիրը գրեշտել։ Ես ինքս կացած եմ այսօր 30 տարի։ Նույն նպատակով։ Ռուսական զավթող համագարկը թույլ չի տվել, որ մենք միասնական կորզենք։ Ես կհամաձայնեմ, բայց ներքևից Հայաստանի մեջ են որ պետք է մակրիված զավթեն։ Այդ Հայաստանի ժողովուրդն է որ պետք է մակրիված։ Այո, ես Հայաստանում եմ։ Այո, ինչ որ է։ Շնորհակալ ենք Շահեն։ Փորձենք ամփոփել, շնորհակալ եմ բոլորին եւ պիտի ուզեի որ լինեք լավադես, ես լավադես եմ, հագարակ մռայլ պատկերին ես լավադես եմ և վստահ եմ, որ առաջիկա ժամանակներում մեր ժողովուրդը առաջնահերթորեն մեզ է զարմացնելու, այս օրերին ես հաճախ գրգնում եմ հայտնի Հայկ Ասադրյանի միտքը, որ մեր ժողովուրդը նման է իր լերներին, իր հրապխային լերներին և նա բորդկացող է իր դեսագով, իր էությամբ և առաջիկայում մենք նորից ագանադեսն ենք լինելու բորդկացող հայ ազգին։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։